քանի բանի մասին եմ ուզում խոսալ. Առաջին. Հայաստան! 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 Ժողովուրդ ջան, 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը արեց մեկ առանցքային բան. Ժողովրդին խաբեց. 2019 թվին ժողովրդին խաբեց. 2020 թվականին 44 օրյա պատերազմի ընթացքում արեց մեկ բան. Խաբեց. Նոյեմբերի 9-ին մինչև խայտառակ փաստաթուղթ ստորագրելը ինչ էր ասում մեզ? Ասում էր, որ Շուշիի համար մարտերը շարունակվում են. Հետո պետքա պարզվեր, որ արդեն 2-3 օր ոչ մի մարտ էլ չկար. Նիկոլ Փաշինյանը ինչ էր ասում դատարանների մասին? Ասում էր, դատարանները պետք է լինեն անկախ. Ինչ արեց դրա փոխարեն? Խաբեց. Դատարանների մուտքերը ու ելքերը շրջափակեց. Ասեց, ով այն դատավորը, որ իր ասածը չի անելու, ու իսկականից բերեց Հայաստանի դատարանները այդ վիճակի. Կալանավորումա բոլորին, ձերբակալումա բոլորին, բայց դրանից ոչինչ չի փոխվում. Հայ մարդու կամքը չի կոտրվում ու չի կոտրվելու. Հայ մարդը կզած չի լինելու. Հայաստան! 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 Ժողովուրդ ջան, մի հատ ուրիշ բանի մասին է խոսանք. Նիկոլ Փաշինյանը 2021 թվականի ընտրություններից առաջ խոստանում էր, որ Շուշիի ու Հադրութի դեօկուպացիա անելու, որ Արցախի կարգավիճակի համար կռիվ ատալու, որ Արցախը լինի անկախ. Ինչ արեց դրա փոխարեն? Խաբեց. Խաբեց նորից հայ մարդուն. Հիմա ինչ է ինքը խոսում? Ինչ են իր թիմակիցները խոսում? Արդեն նրա մասին են խոսում, որ Արցախը կարա լինի Ադրբեջանի կազմում. Չի լինելու, չի լինելու. Հայ մարդը թույլ չի տալու. Ու ես վստահ եմ, հայ մարդը դուրս է գալու թմբիրից, արթնանալու է, զարթնելու է. Ու առաջարկում եմ մենք մեր հայրենակիցներին, Քայլ երթի ընթացքում կոչ անենք հետևյալ բառերով. Զարթնիր, զարթնիր!